Ինչպես է սկսվել գյուղատնտեսական տարին, ինչ խնդիրների առաջ է կանգնել գյուղատնտեսը։ Շիրակում հողագործական աշխատանքները մեկնարկել են լուրջ խնդիրներով հողագործները, որակյալ սերմացուի փոխարեն անասնակեր հացահատիկ են ցանել։ Պարդանուտն է թանկ, սերմն է թանկ։ 2000-ից ենք սկսել պարդանուտ առնել, մի 20000, 20000-ով էլ ուտի արդենք ինչ անենք։ Թանկարժեք պարաշտանյութի սպասումով գյուղացու հարցերը շատ են, պատասխան տվողներ չկան։ Տեղ չկա, որ գնաս, բողոքես, այդ հարցերին լուծում տաս, ո՞մը գնաս։ Հիմնականում դժվարությունները առնչվում էին Լարսի անցակետում մեծ հերթերով։ Ում է բաժին հասել պարաշտանյութը, ովքեր են գյուղացու գրպանը մտնում։ Հրաչ Բերբերյանը սուբսիդավորվող պարաշտանյութի և դիզվառելիքի մասին։ Գյուղացի անունով վարկ են դուրս գրում, գյուղացու անունով պարարտայութ են ձեռբերում։ Կա սերմացուի պակաս, Սյունիքում կարնանացանի ծավալները նվազել են։ Եղանակն այս տարի ելակի համար բարենպաստ չէր, Արմավիրում ելակը ցրտահարվել է։ Это наша жизнь, это мать, это наша кормилица. Որն է մոլոկանների լավ բերք ստանալու գաղտնիքը, հայ և մոլոկան գյուղատնտեսները նույն հողից տարբեր արդյունք են ստանում։ Ինքնաբավ գյուղատնտեսի լավագույն օրինակը մարդով, քամուց ու արևից էներգիա է ստանում։